Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի բարձրաստիճան այլ անձանց բազմաթիվ երևանցիների և մայրաքաղաքի հյուրերի հետ միասին ներկա է գտնվել մայրաքաղաքում կառուցվող Գեղասահքի նոր դպրոցի հիմնարկեցի արարողությանը։ Երևանի ծովակալի Սակովի պողոտա 27 կոտորակութ հասցեում 1 հեկտար հողատարածքի վրա Գեղասահքի դպրոցի կառուցման գաղափարը կյանքի կոչելու հարցում իրան միջական և ակտիվ մասնակցությունն է ունեցել նաև օլիմպիական երրակի չեմպիոն, աշխարհի և Եվրոպայի բազմակի չեմպիոն Ռուսաստանցի հասարակական պետական գործիչ, Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Իրինա Ռոդնինան, ով նաև իր պատրաստակամությունն է հայտնել մարզադպրոցը շահագործման հանձնելուց հետո, ըստ ամենայնի աջակցել հայկական Գեղասահքի զարգացմանը։ Մարզադպրոցը կկառուցվի Մոսկվայի Մոնարխ ընկերությունների խմբի գլխավոր տնօրեն հայազգի գործարար Սերգեյ Համբարձումյանի սեփական միջոցներով և կնվիրաբերվի Երևան քաղաքին։ Поможет восстановлению традиций фигурного катания, поможет вырастить новых чемпионов, которым будет гордиться и страна, и город. Ну и вот моя мечта, потому что, к сожалению, такой каток мы не смогли построить в Москве, но, знаете, нельзя никогда останавливаться в своих целях и в своих идеях, вот реализовалось здесь. Տեղում նախագծի վրա Հանրապետության նախագահին, Երևանի քաղաքապետին ու հիմնարկեցի արարողությանը ներկայ հյուրերին ներկայացվել է ծրագրի մանրամասները։ Դպրոցի շինարարության ընդհանուր արժեքը կազմի շուրջ 5 միլիոն ԱՄՆ դոլար։ Շինարարությունը նախատեսվում է ավարտել սեղմ ժամկետում 2015 թվականին։ Պատասխանելով լրագրողների հարցերին, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը համոզմունք է հայտնել, որ նորակառույց մարզադպրոցը կնպաստի հայկական Գեղասահքի զարգացմանն ու կդառնա երևանցիների սիրված մարզադպրոցներից մեկը։ Սպասված ծրագիր էր բոլորիս համար, որ Երևան քաղաքում ունենանք Գեղասահքի դպրոց, որը արդեն բարերարների, ներդնողների կողմից կար ժամանակահատվածում արդեն կհանձնեն Երևան համայնքին։ Ես ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել Սերգեյ Համբարձումյանին, որ ձեռք մեկնեց այս խոշոր ծրագիրը Երևան համայնքի համար իրականացնելու, և նաև Իրինա Ռոդնինային, որը իր անմիջական մասնակցությամբ հետագայում աջակցելու է Գեղասահքի դպրոցի զարգացումը Երևան համայնքում։ Եվ ուզում եմ շնորհավորել բոլոր երևանցիներին նման մարզադպրոց ունենալու համար։ Երևանի Գեղասահքի դպրոցի հիմնարկեցի արարողության շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, Իրինա Ռոդնինան և Սերգեյ Համբարձումյանը ստորագրել են Գեղասահքի դպրոցի կառուցումն ազդարարող եռակողմ հուշագիր, որի մեկ օրինակը տեղադրվել է կառուցվելիք դպրոցի հիմքում։